Varav ձեզ. Սիրելի ընկերներ, հենց հիմա տեղի ունենում ակցիան ընդ Մամվել Գրիգորյանի. Ինչպես արդեն գիտեք, այսօր ժամը 4-ին տեղի է ունենալու Մամվել Գրիգորյանի դատավարությունը. Միացե! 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 Այսօր ժամը 4-ին տեղի կունենա, չբան չխոս ասելի, ժամը 4-ին տեղի կունենա Մամվել Գրիգորյանի դատավարությունը, բոլորին սպասում ենք դատարանի շենքի դիմաց, որպեսզի ժամը 4-ին մենք պարզ հասկացնել տանք, որ հայ քաղաքացին այլևս չի հանդուրժելու Մամվել Գրիգորյանի եւ նրա նման տականքներին ազատության մեջ։ Այս դեպքը նախատիպ պետք է լինի, որպեսզի դատավորներն էլ հասկանան, ոչ Ռոբերտ Քոչարյանին, ոչ Մամվել Գրիգորյանին, ոչ մեկին թույլ չենք տալու մնա ազատության մեջ։ Քարորյային բոլոր այն մարդիկ, ովքեր վերապրել են այդ ցավերը, խնդրում եմ միացեք մեզ, քանի որ Մամվել Գրիգորյանը մեծ մեղք ուներ Քարորյայի ժամանակ կատարված դեպքերին։ Նրա գողացած ուտելիքները, նրա բանակից հալանած զենքերը կարող էին նպաստել, որ գոնե մեր զինվորներից մեկի կյանքը պահպանվեր։ Այդ իսկ պատճառով բոլորիդ խնդրում եմ ժամը 4-ին լինել դատարանի շենքի դիմաց եւ միասին պահանջենք Մամվել Գրիգորյանի անապահ ձերբակալումը եւ նրա դատել։